Թրամփը որոշել է Վաշինգթոնում Փարիզի հայտնի տեսարժան վայրին հաղթական կամարին գերազանցող կամարը ստեղծել։ Ըստ Թրամփի, ԱՄՆ մայրաքաղաք Վաշինգթոնը աշխարհի միակ խոշոր քաղաքն է, որը չունի հաղթական կամար, սա կգերազանցի մյուս բոլորին, ասել է նախագահը, խոստանալով կառուցել սեփական նմանատիպ կառույցը։ Բեռլինում ավարտվել է ամերիկյան եւ ուկրաինական պատվիրակությունների միջև բանակցությունների երկրորդ փուլը, հաղորդում է ուկրաինական 5-րդ ալիքը։ Ըստ Զելենսկու հաղորդակցության խորհրդականի, կողմերը մանրամասն քննարկել են 20 կետից բաղկացած խաղաղության ծրագիրը։ Ուկրաինական լրատվամիջոցները հաղորդում են, որ հանդիպումը տևել է մոտ 2 ժամ։ Առաջին փուլը տեղի է ունեցել դեկտեմբերի 14-ին եւ տևել մոտ 5 ժամ։ Ռուսաստանը ակնկալում է, որ նահանգները կտեղեկացնի իրեն Ուկրաինայում հակամարտության կարգավորման վերաբերյալ Բեռլինի բանակցությունների արդյունքների մասին, հայտարարել է Կրեմլի խոսնակը, նշել Մոսկվան եւ Վաշինգտոնը ներկայումս չեն քննարկում Բեռլինի բանակցությունների ընթացքը։ Լուվրը դադարեցրել է գործունեությունը աշխատակիցների անժամկետ գործադուլի պատճառով։ Այս մասին հայտնել է Agence France-Presse-ը, նշելով, որ գործադուլի պատճառը աշխատանքային պայմանների վատ ցարացումն ու ռեսուրսների պակասն է։ Ֆրանսիական լրատվամիջոցների տվյալներով բողոքի ակցիային մասնակցում է ավելի քան 400 աշխատակից։